Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ եւ հայրենակիցներ, պարոն Դավթյան, ըստ էության ամփոփվում է 2020 թիվը, որը բավականին ծանր եւ բարդ տարի էր մեր պետության եւ ժողովրդի համար՝ լի բազմաթիվ կորուստներով, եւ այստեղ ինձ համար ձեր զեկույցում առանձնակի կարեւորությունը ներկայացնում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից Թուրքիայի օժանդակությամբ եւ վարձկանների ներգրավմամբ Արցախի հանրապետության դեմ սանձազերծված ագրեսիան իր բոլոր հետևանքներով։ Ձեր զեկույցում բավականին ծավալուն ներկայացվում է, թե ինչ գործընթացներ են ծավալվել իրավական մակարդակում դրա հետ կապված, եւ այստեղ նշվում է, որ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի առանձին ներկայացուցիչների արարքներին քրեա իրավական գնահատականներ տալու, քրեական հետապնդումներ ենթարկելու ուղղությամբ առկային կոնկրետ արդյունքներ։ Ես կխնդրեի ձեր ելույթում, եթե հնարավոր է, փոքրինչ անդրադառնալ ձեր տրված արդյունքներին։ Զեկույցում բավականին մանրամասն խոսվում է, թե Թուրքիան ինչ ահաբեկչական կազմակերպություններ է ներգրավել, ինչ քաղաքականություն է որդեգրել, ինչ ֆինանսական ճանապարհներ են աշխատել այս կազմակերպություններին տարածաշրջան բերելու եւ ըստ էության Արցախահայության եւ ընդհանրապես հայության դեմ այդ ցեղասպան գործողությունները իրականացնելու մտադրությամբ, եւ նշված փաստացի մենք գործ ենք ունեցել միջազգային ահաբեկչության մի ամբողջ շղթայի հետ, եւ ինձ հետաքրքիր է նաեւ դուք փոքրինչ անդրադարձրաք, բայց եթե հնարավոր են կամ կան ավելի մանրամասներ, թե ինչ գործընթացներ են ծավալվում, որտեղ նշված է, որ միջազգային ահաբեկչության դեպքի արդիվ եւս քրեական գործեր են հարուցված։ Ես դա շատ կարեւորում եմ, ինչու, որովհետեւ այստեղ մենք մի քանի շերտի հետ գործ ունենք։ Մի կողմից մենք քաղաքական խնդիրներ ենք բարձրացնում տարբեր հարթակներում, թե գործադիրի գործընկերների, թե խորհրդարանական դիվանագիտության հարթակներով, մյուս կողմից նախորդիվ լսում ենք մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի եւ կատարած աշխատանքի հետողությամբ, եւ իհարկե այստեղ գալիս է նաեւ իրավական հարցը, թե ինչ իրավական գործընթացներ են ծավալվում նաեւ միջազգային ասպարեզում այս խնդիրներին համապատասխան գնահատականներ տալու ուղղությամբ։ Ձեր զեկույցում նաեւ կարեւոր էր արձանագրում առայն, որ ապացույցների հիման վրա որոշակի ադրբեջանցի այն ըստեյության զինվորականների խմբավորումները, որոնք իրականացրել են նաև ռազմական հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ, նրանց վերաբերյալ քրեական հետապնդումներ են իրականացվում։ Հարցս հետևյալն է, փաստացի մենք արդյոք գործ ունենք միջազգային հետախուզման դեպքերի հետ, որովհետև մենք 44 օրի ագրեսիայի ժամանակ եւ դրան հաջորդող շրջանում ականատես եղանք պատերազմական բազմաթիվ հանցագործությունների, երբ մեր զինծառայողների նկատմամբ էթնիկ ապելության հիման վրա իրականացվում էին ամենադաժան քաղաքականությունը եւ գործողությունները, եւ ինչ քայլեր ենք մենք ձեռնարկում միջազգային իրավական հարթակներում այս ուղղությամբ։ Եվ խոսքիս վերջում կցանկանայի անդրադառնալ այն հարցին, որը դուք բարձրացրեցիք հայհոյանքի կամ խուլիգանության հետ կապված, եւ դրա վերաբերյալ ինչ իրավական քայլեր պետք է ձեռնարկել։ Ինձ համար անկեղծ ասած գնալով ապշեցուցիչ է դառնում, թե ինչպես սոցիալական ցանցերում եւ ընդհանրապես հանրային մակարդակում տարածվում է այդ չակերտավոր հայհոյանքի մշակույթը, որտեւ ես իրականում ապրել եւ մեծացել եմ մի միջավայրում, որտեղ կնոջ կամ երեխայի մոտ հայհոյելը կամ ընդհանրապես հայհոյել ուղղակի արգելված էր, եւ դա շատ, չգիտեմ, ինչպես ասեմ, հանրային առումով պարսավանքի արժանի գործողություն էր, իսկ այսօր անգամ սոցիալական ցանցերում հանդիպում են դեպքեր, երբ նույնիսկ կանայք են ամենավերջին հայհոյախառ արտահայտությունները գիրառում, եւ արդյոք իրապես կարծում եք, որ այստեղ ինչ-որ իրավական մեխանիզմներ կամ տույժ տուգանքների սահմանումը պետք է զսպեն որոշ հայրենակիցների զերծ մնալ այս բավականին արատավոր միջավայրից, եւ հաշվի առնելով նաեւ առաջիկայում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման ընթացքը եւ դրա հետ կապված հավանաբար ծավալվող դիսկուրսները, արդյոք ինչ հնարավոր մեխանիզմներ եք տեսնում, որպեսզի կանխենք նույն ատելության խոսքի, հայհոյանքի, խուլիգանության տարերը, չգիտեմ, կլինի դա իրավական ճանապարհով, բայց ես այստեղ շատ ավելի խորքային հիմքեր եւ
անհրաժեշտ գործողություններ եմ տեսնում այս արատավոր մշակույթը մեր հանրությունից վերացնելու եւ շատ ավելի քաղաքակիրթ ու երկխոսության ճանապարներով առաջ գնալու տեսանկյունից, հաշվի առնելով նաեւ պատերազմից հետո ստեղծված բավականին էմոցիոնալ ֆոնը։ Շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ նաեւ ձեզ եւ ձեր թիմին կատարված աշխատանքի համար, որտեղ շատ բարդ տարի են կամփոփում եւ շատ բարդ ժամանակահատվածում կարեւոր գործառույթներ եւ կարեւոր գործողություններ են իրականացվել եւ կխնդրեի նաեւ ամփոփիչ ելույթում ամփոփել դրա միջազգային հատվածը։ Շնորհակալ եմ։ Վիկտոր Ենգիբարյան,